Վրեդ էնքան սանկցիա կկիրառեմ, VPN-ով սրճարան կմտնես։ Հասկացա՞ր։ Բա չամաչեցիր։ Բա խմած մարդու հետ նման ձևով խոսում է։ Դու ինձ էն ասա։ Պայքարի մահից հետո իմ հետ կամուսնանաս։ Հա, Ժիրո ջան, 90 տարեկանում կամուսնանամ։ Иван! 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 Выходи, подлый трус! Ինչ ա, Լեոնը։ Էս աչքդ թողել ես դռան տակ։ Չես էլ ասում, ախպերդ ամուսնանում ա։ Ում հետ։ Որ ասեմ, Սոնայի հետ կհավատաս, Մաշայի հետ, ում հետ։ Մաշաս խոստացավ, որ 90 տարեկանում պայքարի մահից հետո ամուսնանում ա այս տղու հետ։ Դե գնամ մեռի։ Պատկերացրու։ Ես ու Մաշան սենց մտնում ենք եկեղեցի։ Սկոռիով։ Սկոռիով, բանով, զակոնի։ Տեր հայրը, ասում է, տեր ես որդյակ, այդ որդյակի վրա գժվում է, ասում է, որդյակը դու ես, այ ջահել։ Մի խոսքով, արարողությունը լինում է, դուրս ենք գալիս։ Դուրս է գալի, յոթը կռուգ էլ ֆրցնում են ու տանում են ուղիղ գերեզմանոց Մեղրամսի, հա։ Այ Իվան, բայց դու ինչ ախմախ ախպեր ես։ Արա, ստենդս ափսոս, ստենդս ափսոս։ Ուշադիր, մի հատ էլ ա խփել։ Իվան,